Սիրելի ընկերներ, կրկին ուզում եմ անդրադառնամ երեկվա Վերաքննիչ հակակոռուպցիոն դատարանի որոշմանը, համաձայն որի Սամվել Կարապետյանը շարունակելու է գտնվել անազատության մեջ։ Ինչ կարող ենք ասել այս կապակցությամբ։ Ասել, որ սա անսպասելի որոշում էր, կարծում եմ ոչ։ Քանի որ բազմիցս խոսացել ենք, որ այս գործընթացը դադարել է լինել իրավական, այլ գտնվում է բացարձակապես քաղաքական տիրույթում։ Սա քաղաքական հետապնդման դասական օրինակ է։ Եվ ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է մեկ պարզ բան, որ պետք է տալ քաղաքական պատասխան։ Այդ պատասխանը տալու է ժողովուրդը։ Ժողովուրդը ասելու է իր կարծիքը, այդ կարծիքը եւ որոշումը լինելու է հստակ եւ դիպուկ։ Ազատություն բոլոր քաղբանտարկյալներին եւ դեպի ուժեղ Հայաստան ապագա վարչապետ Սամվել Կարապետյանի հետ։ Ուժեղ Հայաստան, ազատ ու հզոր։